Սուրիո ընդհանրապես եւ հալեբի մասնավորապես ապրած կենցաղային եւ տնտեսական ձանրկացության մեջ Հայաստանը հայկական հիմնադրամի գոմ է։ Հալեբի հայկական դպրոցներու պաշտոնեության գդարված ներծումը մեծապես ողջունելի նախաձեռնություն էր։ 8 հայկական կրթօջախների 370 ուսուցիչ եւ վարչատեխնիկական անձնակազմի անդամ արդեն իսկ ստանում են այդ օգնությունը։ Բարոն Հիբադուսը հաստատեց, որ Հայաստանի պատկան մարմինները լրջորեն գեհետևին Սուրիո իրավիճակին, ի մասնավորի դեղույն հայկական համայնքի առնչված իրադարձություններուն, եւ աշխարհակցեն ներս է, որ համավարակի դժվար պայմաններում մեջ հայրենիքի օգնության ցերկ մեկնեց սուրիահայության։ Այս COVID-19-ի դեմ պայքարի շրջանակներում Հայաստան համայնքական հիմնադրամը բավական լուրջ ֆինանսական աջակցություն է ցուցաբերել։ Հայաստան համայնական հիմնադրամի գոմե սուրիահայ գրթական մշակներուն նյութապես աջակցելու նախաձեռնությունը մեծապես կնահատվեցավ անոնց կողմէ։ Երբ որ գմտահոգվի հայրենիքը եւ գողարգեն այս գումարը, թեպետ եթե չնչին գումարը լա, բաց իր դեղը ունի, գուրախացնե, մենք ունինք ընտանիքներ ասը ուսուցչական գազմին մեջ, որոնք իրապես գարոդ են, իրապես պետք ունին։ Ուսուցիչներուն հատկացված օժանդակությունը անոնց աշխատավարձքի շուրջ 1.5 անգամն է, հետևաբար անոնց ապրած դժվար պայմաններում մեջ անիգա քորձի ծառայող գումար է։ Մեր շնորհակալությունը կհայտնենք Հայաստան համահայկական հիմնադրամին, բսակացեր ժահրի համավարակի ասդարացման օրերուն, առավել եւս տնտեսական ծանր դակնավի մեջ հայկական վարժարաններու հայ պաշտոնեության լանանոնք վարչական, դեսչական եւ ծառայողական ուսուցչական գազմերուն հյութապես օժանդակելուն առիթով։ Մեր ապրած այս տժնթակ պայմաններուն մեջ շատ քնահատելի է Հայաստան համահայկական հիմնադրամի այս նյութական աջակցությունը մեզի համար, շնորհակալություն կհայտնենք։ Հիմնադրամի օժանդակությունը կընդգրկեն նաև առողջապահական բնակավարը, որուն դնորինում այս անգամ հանձնվեցավ Ջինիշյանի Շադագի ծերնարգի դնորինության։ Համաձայն նշյալ հաստատության դնորինուհին, նյութական օգնությունը պիտի դրամատրվի Հալեբի, Քամշլի եւ Դամասկոսի մեջ վարագետ դարաբող մեր հայրենագիցներուն։ Մեր առաջնահերթությունները, նյութական օգնություններու առաջնահերթությունը պիտի դրվի COVID-19-ով վարակված, արդեն իսկ փուժված եւ ներկայիս փուժվող հիվանդներուն, հիվանդանոցները ներս, ինչպես նաեւ դուներու մեջ։ Հայկական սփյուռքի փոփոխող սիրտը հանդիսացող Հալեբի հայկաղուտը հույսով է, որ այս դժվար օրերը գանցնին եւ նախկինի նման ինքևս ներդրում կունենա հայրենիքի պարգավաճման ծրագիրներուն ի նպաստ։ Մարիա Գաբրիելյան, Բերջ Բողոքյան, Լուրեր, Հալեբ։